Շարունակում ենք ասել, որ արդյունավետ աշխատանքային շաբաթ ենք ձեզ մաղթում, որովհետև այս շաբաթն ու կիրակին հագեցած են մշակութային իրադարձություններով։ Քիչ առաջ խոսում էինք կարթալովի մասին, իսկ հիմա խոսելու ենք ներկայացման առաջնախաղի մասին, որը կայանալու է փետրվարի 17-ին Վանաձորի պետական դրամատիկական թատրոնում, ունի շատ հետաքրքիր վերնագիր. Ամուսնացիր եւ սանձիր կնոջդ։ Wow. Ինչ է տեղի ունենալու այս ներկայացման ընթացքում, կպարզենք մեր հյուրերի հետ։ Մեր տաղավարում են Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի դերասաններ Նոնա Սաֆարյանը եւ Էդգար Քոչարյանը եւ թատրոնի հանրային կապերի պատասխանատու Գոր Փելեշյանը։ Բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս։ Բարի գալուստ մեր տաղավար։ Ինչպես է ձեր տրամադրությունը առավոտյան։ Բարձր։ Շնորհակալ ենք հրավերի համար։ Իրականում կարծում եմ բարդ շրջան է թատրոնի կյանքում, հաշվի առնելով վերջին իրադարձությունը, եւ հետաքրքիր է ինչպես եք վերականգնվում, ինչ մթնոլորտ է հիմա թատրոնում եւ ինչպես են process-ները համակարգվում։ Շատ դժվարությամբ ենք սկսել աշխատանքները Վահե Սուրենիչից հետո եւ այս պահին ամենայն անկեղությամբ շատ բարձր եւ առողջ մտնոլորտ է տիրում ստեղծագործական եւ 2022 թվականին արդեն իսկ սկսել էր նշված ներկայացման բեմադրական աշխատանքները, սակայն կիսատ որպեսի չթողնենք եւ շարունակենք։ Թատրոնի գլխավոր ռեժիսոր Սարգիս Մանուկյանը բեմադրական աշխատանքները շարունակեց եւ ավարտին հասցրեց եւ փետրվարի 17-ին մենք կհանձնենք ներկայացումը եւ հուսամ եւ վստահ ենք, որ ստացված է։ Իսկ մնացածի մասին եւ չնայած այդ տխուր մթնոլորտին փորձում ենք թեվաթափ չլինել եւ պահպանել այն, ինչ ստեղծել էր Վահե Սուրենիչը, եւ աշխատում ենք կոնկրետ այս ներկայացման համար։ Մեծ աշխատանքներ են տարվել, եղել են Սուսերամարտի դասեր, Պարի փորձեր, եվ ներկայացման մեջ կան եւ պլաստիկական լուծումներ եւ այլ հետաքրքիր անցումներ։ Հասարակապես սկսել է ներկայացումը, բայց չի հասցրել։ Այո, կարծես մեկնարկն է տվել, դե իհարկե դերաբաշխում փորձեր։ Իհարկե, հա։ Վահե Շավերդյանի ձեռագրին բնորոշ ներկայացում է լինելու այս ներկայացումը։ Այո, Սարգիս Մանուկյանի խնդիրն էլ հենց այդ է եղել, որ պահպանի ամբողջությամբ ինչ որ եղել է։ Ասենք որ բացի այն, որ ընթերցուներ ամբողջությամբ այս ու ինչներ արել, նաև ներկայացման կարելի ասել կեսը արդեն բեմադրել էր։ Բնական է, անգամ Սուրենչի իր վերջին փորձում ինչ որ բաներ փոխում էր, եւ բնական է, որոշ բաներ փոխվել է, բայց ամբողջությամբ եղել է նպատակ պահպանել ամբողջությամբ Սուրենչի ձեռագիրը, եւ տեսնում ենք, որ այն պահպանված է, կարելի ասել տեսնելու ենք Սուրենչի ներկայացումը։ Սարգիս Մանուկյանը իր առաջ դրված խնդիրը շատ պատող է կատարել։ Ինչու անցած տարի ընտրվեց հենց այս գործը թատրոնի խաղացանկը համալրելու համար, Գոր։ Իմ հիշելով, Վահե Սուրենիչը 3 անգամ փորձել է այս ներկայացումը եւ հանգամանքներից ելնելով չէր ստացվի, ու ասած վերջնական պետք է բեմադրվի եւ շարունակվի, որովհետեւ ինքը կատակերգությունը, որը մեր ժամանակներում նաեւ այս պահին անհրաժեշտ է։ Եվ ուզում եմ ասել, որ վերջերս փակ դիտումը եղավ եւ հասկացանք, որ պետք է այսպիսի կատակերգություն հենց մեր ռեպերտուարում պետք է ընդգրկել, եւ մոտ արդեն 2 շաբաթ առաջ տոմսերը սպառված են։ Օ, հիանալի է։ Քանի որ ժողովուրդը հոգսաշատ է, ծառաբեռնված, գոնե այս ներկայացումը կլիցքաթափվի, եւ ինչու՞ չէ, նաեւ կվերաիմաստավորի որոշ արժեքներ։ Եթե կա ինչ թեմաներ կան եւ ինչ մոտիվներ կան ներկայացման մեջ, որովհետեւ անունը բավականին սկանդալային է։ Քաշող է, այո։ Իդեպ ցես ենք ուզում հարցնել, օրինակ ինչի տարքիր է գալուց ճանապարհին հետ ենք մտածում, որ նաեւ վերնագիրն է հնարավոր, որ գրավի։ Ձեզ մոտ ինչ է ասոցացվում, կհետարքվի դա։ Մենք այսօր գրեթում ենք սեքսիզմի մասին, կանանց իրավունքների պաշտպանության, հասկանում եք, հատկապես մարզերում այդ խնդիրը
ինչից էին խոսում եւ դա ինձ դուք արդեն վերնագիրը անդրադառնալ այս ներկայացմանը մի տեսակ չգիտեմ։ Այո, անգամ վերնագիրը շատ հակաֆեմինիստական է։ Այո, բայց այդպես այդպիսի մոտիվներ են ներկայացման մեջ, թե ոչ։ Չէ, ես ասեմ, ճիշտ է մի քիչ կոպիտ է սանձել արտահայտությունը, բայց հետարքիր է որ մենք անգամ ընթերցման ժամանակ ես կոնկրետ պնդում էի որ այստեղ նաև հաղթում է սերը։ Ճիշտ է, սյուժեն այնպես է զարգանում, որ Լեոն կոմպրոմատ է դնում Մարգարիտայի առջև եւ ասում է՝ «Մենք արդեն ամուսիններ ենք, քո սեփականությունը արդեն իմ սեփականությունն է եւ դու այլ ճար չունես»։ Տպավորությունն է, որ այսպես է սանձում։ Հա, տպավորությունն է, որ իրավաբանորեն է սանձում, բայց մենք զարգացրել ենք նաև այն ճյուղը, որ հենց Մարգարիտան սիրում է Լեոնին եւ Լեոնն է սիրում։ Լեոնը կարողանում է հաղթահարել նրա, այսպես ասած, կապրիզները եւ սա գրավել է տալիս Մարգարիտային եւ սեր է առաջացնում եւ սա է հենց սանձում, այսինքն սերն է սանձում։ Բայց Մարգարիտան չի զիջում, նա այդ կինը չի իհարկե։ Տերի պաշտպանությունն է տեղի ունենում մեր տաղավարում։ Ցածակ վերջանիկ լինելու ձգտումը կարծես մնացած բոլոր ցանկություններին ծածկում է։ Բավականին հետաքրքիր է այն հակամարտությունը, որը հենց նոր նաև տեղի ունեցավ։ Ընդհանուր հակամարտություն է։ Դե արդեն պարզ է նշեցիք փորձեր, որքանով էր ձեզ համար հեշտ պլաստիկ լուծումները, սուսերամարտը, ինչպես նշեցիք, դասեր են տեղի ունեցել փորձերից առաջ եւ բեմում այդ ամենը մեկտեղ ներկայացնել կերպարների միջոցով։ Ասեմ որ սուսերամարտը մեր թատրոնի համար տենց բարդ բան չէր, որովհետև մենք արդեն ունենք ներկայացումներ եւ դերասանախմբի հիմնական մասը արդեն պատրաստ էր, որովհետև դեռ սկսված 2005 թվականից Ռոմեո Ջուլիետ ներկայացման ժամանակ լուրջ մասնակետ էր հրավիրվել եւ աղջիկներից բռնացած բոլորը արդեն կարողանում էին եւ ովքեր նոր էին, նրանք էլ ժամանակի ընթացքում փորձեցին սովորեն, դե պլաստիկ լուծումներն էլ դերասանի համար պարտադիր բան է։ 21-րդ դարի դերասան, ինչպես Նիկոլայ Ծատուրյանն էր ասում, թե պետք է երգի, թե պարի, ցատկոտի, ամեն բան պետք է նաև Սյունիշն էր ասում։ Այդպիսին է մեր գործն է, պետք է ամեն բան կարողանանք անել։ Եվ քանի որ կար այդ ձգտումը, գոնե այս անգամ պարտադիր ներկայացումը, ներկայացմանը ծնունդ տալ, փորձեցինք անել դա մինչև վերջ։ Ոչ մի ջանք չեք հնարցնել նպատակը։ Ինչու պիտի հանդիսատեսը, նշեցիք, որ մեծ սպառում է ունեցել, տոմսերն արդեն սպառված են առաջին ներկայացման, ինչն է նաև պատճառ եւ ինչու պիտի հանդիսատեսը գա ու դիտի այս ներկայացումը։ Որպեսզի հիշի եւ կրկին գիտակցի, որ աշխարհում ամենագլխավորն ու կարեւորը իսկապես սերն է ցանկացած հանգամանքներում, ինչ էլ որ կատարվի, թեկուզ երկրում վատ վիճակ լինի, թե կոս բարքերը սխալներ լինեն, սխալ թելադրանքներ, կարևորը սերն է։ Շրջակայություններ եւ հյուրախաղեր սպասվում են այս ներկայացմամբ կամ զուգահեռ այս ներկայացմանը փետրվարի 21-ին եւ 28-ին առաջնախաղ կա փոքր բեմի ճապոնական գործենք ընտրել ըստ Բիցոյակու Մինաուրի խոսիր ինձ հետ աբսուրդի դրամա փոքր բեմ խաղում են թատրոնի երկու դերասաններ իդեպ նրանք ամուսիններ են Արման Սաքանյանը եւ Մարիամ Ղևոնդյանը ռեժիսոր Ալյոնա Ջավուկցյան զուգահեռ երկու ներկայացման փորձեր են գնում պրեմիեր երաների պակաս չեն կունենալու, հյուրախաղեր միանշանակ կլինեն թե Հայաստանում, թե Հայաստանի սահմաններից դուրս, եւ դրա այդ մեկտեղ նաեւ համագործակցություններ այլ թատրոնների հետ, ինչպես նաեւ Երևանից գրավիրվում բեմադրիչներ, որովհետեւ պետք է այդ համագործակցության կապը պահել Երևանի եւ նաեւ մարզային թատրոնների միջեւ։ Ինչպեսի համագործակցություններ, եթե գաղտնիք չեն եւ կարող են կանոնել դա։ Գաղտնիք չէ, այս պահին քննարկման ընթացքում է եւ չեմ ուզում անուն դեր նշել, բայց ընթացքում արդեն կան որոշված գործեր, նաեւ բեմադրիչներ, այս տարվա ընթացքում կլինեն։ Երևան Վանաձոր կապի մասին է խոսքը։ Երևանից մարդիկ գալիս են, կա հոսք ներկայացում դիտելու։ Հա, օրինակ փետրվարի 21-ի փոքր բեմի ներկայացման տոմսերից մոտ մի մասը Երևանից է գնված օնլայն համակարգով։ Դուք կարողանում եք դա տեսնել։ Հա։ Ես կարող եմ ասել, որ երբ ինչ-որ մեկը գալիս է
մեր թատրոնում ներկայացում դիտելու, որ քաղաքից էլ նա լինի, էլի է գալու։ Այս վստահությունը կա։ Հոսքը մեծ չէ, բայց կան մարդիկ, որ իրապես միշտ գալիս են։ Ես կարծում եմ տարածությունը նաև այս պահին ճանապարհները խոչընդոտ կարող են հանդիսանալ, բայց մեր մշտական հանդիսատեսությունը ենք, որ միշտ գալիս նաև։ Հիանալի տարի է սկսվել թատրոնի համար, նշեցիք նոր ներկայացումները, որոնց պատրաստվում եք, արդեն փետրվարն է ու երկու պրեմիերա, սպասենք նաև նորություններին, մենք էլ խոստանում ենք լուսաբանել դրանք, և մեր հեռուստադիտողներին էլ մեր օրինակով կարող ենք ասել, որ պետք է գնալ մարզեր, մարզային թատրոններ, դիտել ներկայացումները, և չսպասել, որ թատրոնը գա և մեզ հարմար լինի այցելել, գնալ նաև վայելել բնությունը։ Պետք է ճանաչել Հայաստանը, ճանաչել ամբողջովին։ Ձեզ շնորհակալ ենք, որ առավոտյան եկաք մեզ մոտ և կիսվեցիք լավ նորությամբ։ Իսկ մյուս ներկայացումների մասին խոսելու, սպասում ենք մեր տաղավարը։ Անպայման։ Մենք էլ ձեզ կտեսնենք դահլիճում։ Անպայման։ Մենք այս օրերությունը ունենք այլ քաղաքներում գտնվող թատրոններ այցելելու, այնպես որ կարծում եմ այս ներկայացումը ևս կլինի։ Պայմանավորվենք եւ գնենք Վանաձոր։ Այդ ներկայացումից մեկը։ Դուք խոսացաք, ես սպասում եմ ձեզ։ Բայց մինչ մենք այցելենք Վանաձոր, հիմա մենք ունենք հնարավորություն միասին ուղևորվել Հայաստանի մեկ այլ մարզ, շատ գեղեցիկ, տեսարժան, որը Վայոց ձորի մարզն է, մասնավորապես Ջերմուկ քաղաք։ Այո, մեր Լիլին որոշել է, որ պիտի հանգստանա Ջերմուկում և բացի այդ նաև պիտի պատրաստի ռեպորտաժ այն մասին, թե ինչ կարելի է անել այս հրաշք քաղաքում, և այդ ռեպորտաժը այնքան երկար է ստացվել, որ այն երկու մասից է, այնպես որ առաջին մասը կդիտենք այսօր, սիրելի մարդիկ, երկրորդ մասը վաղը։ Իդեպ Լիլին պատմել է, թե ինչ կարելի է անել Ջերմուկում բացի պասիվ հանգստից և առողջարանները վայելելուց, որովհետև դա արդեն բոլորս գիտենք։ Տեսնենք Լիլի արկածները Ջերմուկում, մաս առաջին։